հավանալ, ես իմ նրա ռողական եւ քաղաքական պատգամավորական գործունեության ընթացքում մշտապես ծածել եմ մրցանակներ գրեթե ամեն տարի։ Միշտ հաճելի է լինել լավագույնը, միշտ կարևոր է ինձ համար իմ լինել առաջինը, որովհետև դա իմ նպատակ չէ։ Ինչն է մղում մեզ լինել լավագույնների մեջ, լինել առաջինների մեջ, սերը, սերն է այդ մղումը, սերը հայրենիքի հանդեպ, մի լավ գործ անելու, քո հնարավորությունների, քո իրավասության, քո լիազորությունների շրջանակում ինչ որ բան փոխելու։ Ես մշտապես ինձ մեջ եղել եմ փոխելու դեպի լավը, ինչ որ մի քայլ անելու այդ մղումը, ինձ աշխատելու լիցք է տվել Ադամը։ Այո, այստեղ Ադամի ծնողներն են։ Ես պիտի անկեղծորեն ասեմ, որ Ադամը փոխեց իմ կյանքը։ Ես այն ապատգամավորներից եմ եղել, որ ապրիլի 3-ին մենք հենց առաջնագծում էին։ Ես հիմա չեմ ցանկանում այստեղ որևէ մեկի վիշտը նորից բորբոքել, բայց ես շատ բան եմ տեսել իմ քաղաքական գործունեության ընթացքում եւ շատ վիշտ եմ տեսել նաեւ առաջնագծում, ահա այս լուսավոր տղան նաեւ փոխեց իմ կյանքը։ Ես ինքս ինձ երդվեցի, որ քանի դեռ մենք պարտք ունենք տալու մեր հայրենիքին, այս լուսավոր տղաներին, որոնց համար երևի չարեցինք առավելագույնը, երևի ինչ որ բան պակաս արեցինք, որ մենք ունեցանք ապրիլի 2-ից, որովհետև այդտեղ մենք պիտի հասկանանք, որ նաև մեր թերացումը կա, մենք պիտի աշխատենք նաև այն, կարծեմ չեմ հիշում են ում տողերն էր, ի զատավոր պարնյա, այո, ես ապրում, աշխատում, ստեղծագործում եմ եւ անելու եմ ամեն ինչ նաև Ադամի համար, նաև մեր մյուս հերոս տղաների համար, նաև բոլոր են մեր հերոսների համար, ովքեր հիմա կանգնած առաջնագծում պահում են մեր խաղաղությունը, նաև իմ սիրելի կոմանդոսի համար, մեր լեգենդի համար, ով կարողացավ մեզ մոտեցնել խաղաղությանը։ Սա է, որ ես ուզում էի ձեզ ասել եւ շնորհակալ եմ մեր Մամիկոնի կազմակերպությանը, այս AD կազմակերպությանը, որ 10 տարի դուք կարողանում եք, գիտեք, շատ կարևոր է գնահատել մարդկանց աշխատանքը, լինի երաժշտության մեջ, թատրոնում, գրականության մեջ։ Ես ինքս արվեստի կրթություն ունեմ, թատերական թատերագետ եմ մասնագիտությամբ, եւ ես շատ զգայուն եմ վերաբերվում այն ամեն ինչի, ինչ այսօր կատարվում է մեր գրականության մշակույթի ոլորտում, եւ ես շատ դուք ճիշտ ընտրել եք այն մարդկանց, ովքեր կարողանում են այսօր մեր մշակույթի շունչը պահել, ովքեր կարողանում են ճիշտ խոսք ասել նաև քաղաքականության մեջ, ովքեր չեն ճկվում եւ անկախ նրանից, թե այս պահին որ քաղաքական թիմում են, իրենք բոլորը հասկանում են, որ իրենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ ծառայում են Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալ եմ։ Եվ այսպես հաջորդ մրցանակը հայ հեռուստատեսությունում ներդրած ավանդի համար մրցանակի է արժանանում։ Ինչո՞ւ։ Կարգալ լավագույն քաղաքական գործիչ անվանակարգին արժանանում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր ԱԺ փոխնախագահ Վահե Էնդիաջյանը։